Ողջ ույն սիրելիներս, բարի գալուստ Ծաղականուշի խոհանոց։ Անչափ շնորհակալ եմ բոլոր իմ հետևորդներին, ովքեր իրենց ժամանակը տրամադրում են իմ աշխատանքները դիտելու, ջերմ ու բարի խոսքեր գրելու և գեղեցիկ առաջարկներ անելու համար։ Ինչպես և խոստացել էի, այսօր ես թխել եմ պիրոգ, կարկանդակ, կիտրոնահյութով պատրաստված կրեմի միջուկով։ Այժմ տեսնենք, թե ինչպես ենք սկսում մեր աշխատանքները։ Այս համեղ կարկանդակը, պիրոգը թխելու համար ինձ անհրաժեշտ է կարագ, շաքարավազ, ձու, ալյուր, կացախը սոդայով, աղ և իհարկե այս համեղ և շատ գեղեցիկ կիտրոնահյութով պատրաստված կրեմը։ Սա եփովի կրեմ է, որ պատրաստվում է կիտրոնի հյութի վրա։ Ովքեր դիտել են նախորդ տեսանյութերը, երևի թե արդեն գիտեն, թե ինչպես թխվեց, ինչպես եփվեց այս համեղ կրեմը, իսկ ովքեր չեն դիտել, ես հողումը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, այնպես որ դուք կկարողանաք հետևել նաև այս աշխատանքին։ Եվ այսպես սկսում ենք խմորի պատրաստումը։ Ինչպես ենք պատրաստում խմորը։ Նախ, առաջին հերթին կարագը փափկացնում ենք և սկսում տրորել։ Կարագը արդեն պիտի լինի սենյակային ջերմաստիճանի, վերցնելու եմ 300 գրամ կարագ։ Եթե բարձր որակի մարգարին կա, կարող եք նաև մարգարինով անել, միայն թե համը յուրահատուկ համեր չունենա։ Ավելացնում եմ 1 բաժակ շաքարավազը, ուղիղ 200 գրամ։ Լավ խառնելուց հետո արդեն ավելացնում եմ ձուն։ Ձուն էլ եմ տրորում այս զանգվածի մեջ, մինչև դառնա համասեր, ձուն լուծվի կարագի և շաքարավազի մեջ, ահա, այսպիսի գեղեցիկ խառնուրդ ենք ստանում, այժմ ավելացնում եմ 1 ճաշի գդալ կացախի մեջ, կես թեյի գդալ սոդա և ավելացնում եմ մեր ունեցած արդեն այս զանգվածին։ Ավելացնում եմ արդեն 3 բաժակ ալյուրը։ Չենք մոռանում ավելացնել աղը, երևի թե նկարահանման ժամանակ դուրս է մնացել, մի փոքր վանիլին եմ ավելացնում և շարունակում եմ ավելացնել ալյուրը մաս առ մաս փոքր չափաբաժիններով։ Ալյուրը վերցրել եմ 200 գրամանոց բաժակով, բայց լիքը, իսկ եթե դուք կվերցնեք, ասենք, շուրթերին համապատ հավասար, այդ դեպքում կարող եք վերցնել 3.5 բաժակ, նայած թե ձեր խմորը ինչքան ալյուր կտանի։ Բայց ինչու եմ երկար ժամանակ ես այս խմորը խառնում թիակով և ոչ թե ձեռքով, որովհետև ինքը կարագային զանգված է, մեր ձեռքի ջերմությունից հնարավոր է կարագը ավելի շատ թուլանա և խմորը ավելի շատ ալյուր պահանջի։ Դրա համար խուսափում ենք ձեռքերով երկար տրորելուց, որպեսզի խմորը չթուլանա։ Տեսեք, ստացանք այսպիսի մի խմոր, չկպչող, երկար հունցելու կարիք չկա, որովհետև ինքը փխրուն խմոր է։ Մենք ավելի շատ այս խմորը ռուսերեն լեզվով ենք անվանում պիսոչնայ տեստը, որ շատ հարմար է ցանկացած տեսակի զամբյուղիկներ, կարկանդակներ թխելու համար տարբեր միջուկներով, տարբեր ձևեր տալով։ Իսկ այժմ այս փոքրիկ կտորը 1/3 մասը, որ մենք առանձնացրեցինք, դնելու եմ սառցախցիկ, դրա համար մի քիչ ավելի բարակ եմ բացում խմորը, իսկ 2/3 մասը մեծ կտորը դնելու եմ սառնարան։ Սառնարանում կթողնենք կես ժամից 40 րոպե, սա կախված կլինի նրանից, թե ինչքան արագ կսառչի սառցախցիկում այս փոքրիկ խմորը։ Այժմ 40 րոպե անցավ և ես պատրաստվում եմ
արդեն հավաքել այս համեղ եւ երևելի կարկանդակը։ Եթե դուք վերցնելու եք այնպիսի տապակաման, որով չեք մատուցելու, այ ես հիմա վերցրել եմ այս ապակե տարան, որովհետև հենց սրանով էլ մատուցելու եմ, դնելու եմ սեղանին հյուրասիրության ժամանակ։ Իսկ եթե դուք նախընտրում եք ձեր պիրոգը, կարկանդակը դնել այլ ափսեի մեջ, կարող եք վերցնել սովորական տապակ, ինչի ձև որ ուզում եք տալ ձեր տորթին, դրա մեջ դնել ճմրթված յուղաթուղթը, որի վրա արդեն սկսեք հավաքել տորթը, այդպես ավելի հեշտ կառանձնանա ձեր տապակամանից։ Եվ արդեն վրան կսում եմ, ինչպես տեսակ, մեր համեղ կիտրոնահյութով պատրաստված կրեմը։ Տեսնում եք, մի կորիզ մնացել է այդքան հյութը քամելուց հետո, բայց ոչինչ։ Կրեմը կսում ենք ամբողջ մակերեսով մեկ։ Ովքեր տեսել են իմ նախորդ տեսանյութերում կիտրոնահյութով պատրաստված եփովի կրեմը, կհիշեն, թե ինչպես ենք պատրաստվել, իսկ եթե չեք դիտել, ես կթողնեմ հղումը մեկնաբանությունների բաժնում։ Մնացած կրեմը կօգտագործենք այլ խմորեղենի համար։ 5-6 օր այս կրեմը կարելի է պահել սառնարանում։ Այժմ քերիչի խոշոր մասով քերում եմ խմորը, դուք կարող եք սա անել մանր քերիչով կամ ինչպես ես դուր է գալիս, ամեն դեպքում ունենալու է այսպիսի գեղեցիկ տեսք։ Քերելուց հետո հարթեցնում ենք կողքերը և իհարկե պատրաստվում ենք թխելու 180 աստիճան տաքացված ջեռոցում 25-30 րոպե։ Արդեն անցավ 30 րոպեն, մեր կարկանդակը, պիրոգը թխվել է և այժմ սպասում է իր վայելողներին։ Շատ համեղ է, շատ անուշ բույր է տարածվել ամբողջ խոհանոցում և բոլորն անհամբեր սպասում են, թե երբ են վայելելու մի բաժակ սուրճի կամ թեյի հետ, ասեմ ժամը 3-ն է արդեն։ Մի փոքր շաքարի փոշի եմ տարածում, նշի թեփուկներ և խնդրեմ, մեր տորթը պատրաստ է։ Ասեմ շատ համեղ է, շատ երևելի, կարծում եմ ձեզ դուր կգա։ Այսքանը սիրելիներս, ահա այսպիսի տեսք ունեցավ այս համեղ կարկանդակը, տորթը, չգիտեմ ինչ անուն կարելի է տալ պիրոգը, մի զարմացեք, պիրոգ բառը օգտագործվում է նաև հայերենում, փոխարված բառ է համարվում սա։ Իսկ ես կսպասեմ ձեր մեկնաբանություններին, ձեր կարծիքներին, ձեր ջերմ ու բարի արձագանքներին։ Այսքանը սիրելիներս, ինձ մնում է ասել ցտեսություն, մնացեք բարյավ, մինչ նոր հանդիպում։